Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, արդեն ավարտին է մոտենում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցը։ Ուզում եմ տեղեկացնել, որ իմ գործընկերները համարյա թե բոլոր ոլորտների ուղղությամբ ելույթներ ունեցան և գնահատական տվեցին և բոլորի ելույթների մեծ մասը ծրագրային ելույթներ էր, և այստեղ ես չեմ ուզում ինչ-որ բան ավելացնեմ, բայց խոսքը վերաբերում է այն պահվածքին, որ այսօր ցուցաբերում է քաղաքական մեծամասնությունը հակադարձումներին։ Իհարկե ես չէի ուզենա այսօր հակադարձել, որովհետև մարդիկ խոսում են, փորձում են դասեր տալ, փորձում են բարձրաձայն խոսել, իհարկե մենք էլ կարող ենք բարձրաձայն խոսել, բայց միևնույնն է, ուրեմն ծրագրային ելույթներից դուրս են գալիս, շեղվում են, և իմ համար նաև անընդունելի է, ցավալի է, որ այդ գործընթացում ընդգրկված են մարդիկ, որոնք որ ճանապարհ են անցել, որոնք որ ուրեմն տարիք ունեն և իրենց հրահրող ելույթներով նպաստում են նրան, որպեսզի մենք կարողանանք հակադարձել այնուամենայնիվ։ Պետք չէ այստեղ բարձրանալ այս ամբյոն և փորձել դասեր տալ։ Շատ մարդիկ պետք է զբաղվեն ինքնադաստիրակությամբ նաև։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ 133 տարվա պատմություն ունեցող կուսակցությանը գնահատական են տալիս մարդիկ, որոնք որ 133 ամսվա առանձին անհատներ, քաղաքական որևիցե մի կենսագրություն չունեն, կամ այս կամ այն կուսակցություններից դուրս պրծնելով հանգրվանել են այսօր քաղաքական իշխանության այս թիմում։ Պետք չէ գնահատականներ տալ, ճիշտ չի մի կուսակցության մասին խոսել, որը որ մեծ ճանապարհ է անցել և ազգային կուսակցություն է, և նրա շատ անդամներ, շատ համակիրներ այսօր Հայաստանի Հանրապետության մասին մտածում են և նվիրված են այս հայրենիքին։ Ուզում եմ նաև դատապարտել երեկվա դեպքը, միջադեպը, հատկապես այն, որ նորից շարունակական է դարձվել այս ամբյոնի մոտ, այս իշխանությունների մոտ, բռնությունների դեպքերը մանավանդ կանանց և աղջիկների նկատմամբ։ Ես էլ պետք է շեղվեմ իմ ելույթից, որովհետև մի քանի պատասխաններ պետք է տամ այսօրվա հարցերին։ Ուզում եմ ասել հետևյալը, որ հայ ժողովրդի նորագույն պատմությունը առանձնահատուկ է անկախությամբ, ինքնորոշմամբ և Հայաստանի պետականության կերտմամբ։ Եվ այդ անկախության ճանապարհին շատ շատ մարդիկ, ընդ որում նաև այսօրվա այստեղ նստած շատ անձիկ, մասնակից են եղել և այնուհետև իրենց կատարած աշխատանքը 18 թվականից հետո գցել են ջուրը։ Որոնք են այդ արժեքները, որոնք որ մենք ձեռք ենք բերել։ Առաջինը դա մեր պետականությունն է, մեր բանակն է, մեր ինքնորոշումն է, մեր եկեղեցին է և ամենակարևորը Արցախի ուրեմն ազատագրումը։ Խոսում ենք Արցախի անկախության մասին, ձեր բոլոր ծրագրերում նշված է Արցախի Հանրապետություն, բայց այսօր դուք վախենում եք խոսել, ոչ Արցախի Հանրապետություն բառը արտահայտել, և նաև վախենում եք ասել, որ Արցախը ինքնորոշվել է։ Խորհրդային Միության փլուզման առաջին իսկ տարիներին Արցախը ինքնորոշվել է այնպես, ինչպես Ադրբեջանը, ինչպես Հայաստանի Հանրապետությունը։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետության հետ միասին, անվտանգային, ինտեգրված ենթակառույցների միամուր կուռվածքով սկսել է զարգանալ։ Ընդ որում ասեմ, որ իր սկզբնական ժամանակահատվածում ապահովել է իր զարգացումը և օրինակելի է եղել և Հայաստանի Հանրապետության համար, և նաև տարածաշրջանի մնացած երկրների համար մանավանդ պաշտպանության կազմակերպմամբ և նաև օրինականության պահպանմամբ։ Եվ այն հարցը, որ դուք տալիս եք մեզ, որ ինչ է ձեր համար Արցախի Հանրապետությունը։ Արցախի Հանրապետությունը մեր համար Արցախի Հանրապետություն է, ինքնորոշման ճանապարհին գտնվող և այն բանակցային ողջ փաթեթը, որը որ
ունեցել ենք, մենք այդ բանակցային ողջ փաթեթը հիմք է հանդիսացել Արցախի նաև միջազգային ճանաչման։ Չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությունը, որովհետև հիմք է ստեղծել միջազգային ճանաչման եւ Մինսկի համանախագահությամբ գործող այդ ամբողջ բանակցային գործընթացը դրան է ուղղված եղել եւ Արցախի Հանրապետության իշխանությունները մասնակցել են բանակցային այդ ամբողջ գործընթացին։ Միջնորդավորված լինի, բայց չի եղել երևիցե որևիցե մի դեպք, երբ միջազգային հարթակներում գործող այդ մարմինները, հատկապես Մինսկի համանախագահները չգան եւ չգնան Արցախ կամ Արցախի ղեկավարությանը չհրավիրեն եւ այստեղ չունենան հանդիպումներ եւ բանակցություններ, որտեղ հիմնական գաղափարը Արցախի ինքնորոշման գաղափարն է եղել։ Ես Արցախի պաշտպանության նախարար եմ եղել, բազմիցս հանդիպել եմ եւ տեղեկատվության մեջ ասվում էր, հանդիպեցին համանախագահները Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարի հետ։ 18 թվականի փոփոխություններից հետո ակնկալիքները այլ էին, որովհետև խելոք իշխանությունները քաղաքական այս փոփոխությունների ընթացքում վերցնում են այն առողջ հիմքը, այն բոլոր ձեռբերումները եւ դրա վրա հենվում եւ նաեւ թերությունները վերացնում։ Ինչ արեցիք դուք, ինչ արեցիք, բոլոր ձեռբերումները տապալվեցին, բանակցային գործընթացը, բանակի մասին առանձին կխոսեմ, հասարակությունը մասնատվեց 2018 թվականի հանրահավաքների ժամանակ, մարդիկ երազում էին, միգուցե նաև հրամանատարներ, որ ունենան այդպիսի կուրս շարքեր, այդ կուրս շարքերը ուր մնացին, որտեղ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում ինչու այսօրվա իշխանությունները չհամախմբեցին եւ ժողովրդին չտարան թիկունք կանգնելու պաշտպանության բանակին, ընդ որում ասեմ, որ պաշտպանության բանակը ձևավորվել է Արցախի հենքի վրա, այն հայկական բանակ է եղել, այն մարդիկ, որոնք որ բանակին ասում են բանակ չի եղել, հայկական չի եղել, շատ հեռու են այն իրողությունից, որը որ կատարվել է եւ առաջին ազատամարտի ժամանակ, ի տարբերություն այն տեսակետների, որ դուք ունեք, ավելի խիստ է դրված եղել պատերազմի վերաբերող բոլոր հիմքերը, մարտական գործողությունների կազմակերպումը, դիզերտիրների դեմ պայքարը եւ այլն եւ այլն, այնինչ այսօրվա այս վերջին պատերազմի ժամանակ չի եղել որևիցե մի, ասենք, նորմալ աշխատանք։ Խոսում ենք բանակի մասին։ Բանակը իր զարգացումն ապահովել է, տարածաշրջանում ինքը հաղթանակած բանակ է եղել եւ եղել է մրցունակ։ Մեկը 8-ի վրա հարաբերությունների մասին եք խոսում, այդպիսի բան երբևիցե չի եղել, կրկնապատկում եք եւ տարիների ընթացքում հայկական բանակը ունեցել է այն ձեռբերումները եւ այստեղ հավաստիացնում եմ եւ ասում եմ ձեզ, որ ես կարող եմ առանձին հանդիպումներ ունենալ, եթե պետքա նաև դասընթացներ անցկացնել։ Հայկական բանակը, պաշտպանության բանակը ի վիճակի էր պաշտպանել մեր հայրենիքը։ Բանակին թիկունք էր պետք կանգնել, ընդ որում ասեմ, որ այն ճեղքումը, որը որ տեղի է ունեցել եւ այդ ուղությամբ ադրբեջանական բանակը հասել է միջև Շուշի, միջև Հայաստան եւ այլն, այդ ճեղքումը տեղի ունեցել այն պատասխանատվության գոտում, որի հիմնական պատասխանատուն Գերագույն գլխավոր հրամանատարն է եւ իրենք պետք է ստեղծեին հրամանատարություն եւ պաշտպանությունը կազմակերպեին։ Հիմա անդրադառնալով այս ծրագրի մեջ անվտանգության ոլորտը տապալված է եւ ծրագրի մեջ դա նշում եք դուք, հատկապես թիրախ հանդիսացնելով բանակին, ամենաշատ թերությունները բանակի մասին է խոսվում եւ ասելով տարբեր կարգապահության, չգիտեմ, արատավոր երևույթների եւ այդ մեկուսի վիճակը հնարավորություն չի տվել, որպեսզի, ասենք, հնարավորություն է տվել, որպեսզի զարգանան։ Ընդհակառակը խելոք ղեկավարների մոտ մեկուսի վիճակը այն զտիչ վերջին
Բնագիսն է, որտեղ որ պետք է զտվեն եւ վերածվեն բոլոր այն թերությունները, որոնք որ հասարակություն են ցեն գալիս։ Ինստիտուցիոնալ զարգացման մասին ենք խոսում, երկու տարվա ընթացքում ավարտել եք խնդրում։ Ավարտում եմ։ Երկու տարվա ընթացքում չի հաջողվել զինված ուժերի զարգացման պլան կազմել, միայն երկու տարի հետո այս տարվա փետրվարին է հաստատվել դա։ Այնպես որ հաշվի առնելով նաև իմ գործընկերների բոլոր ելույթները, մենք կարող ենք ասել, որ տարածքներ կորցնելով, զոհեր ունենալով եւ ամենակարևորը հետեւություններ չանելով, որպեսզի պլանավորեն, զբաղեցնեն, արագ կազմակերպեն մեր պաշտպանությունը անվտանգության ոլորտում, մենք կարող ենք ասել, որ 2022 թվականի անկախ այստեղ նշված բոլոր թվերից, որոշ տիրույթներում էլ ունեցած նաև հաջողություններից, ռեալ կյանքում գետնի վրա մեր ժողովուրդը չի տեսնում, ներքին հանդի ժողովուրդը չի տեսնում, գնացեք իրենց բացատրել, այդ ծրագիրը կատարվել է, թե չի կատարվել։ Այսինքն մենք հաշվում ենք, որ այս տարվա 2022 թվականի կառավարության ծրագիրը ձախողվել է։